Հայրենի կենտրոնի հիմնական թողարկումն է, ես Էմմա Կարապետյանն եմ, բարի երեկո։ Իշխանությունը չի միջամտի ինդիմության քայլերին, բայց մանդատի ձրկելը բացառված չէ։ Իրենք մնացել են իրենց պրիոմի տակ։ Դիմադրություն շարժումը պետական շենքերի մոտ էր, նախարարների հետ հանդիպման պահանջով, ակցիաները շարունակվում են։ Հիմա նաև անձնական պատասխանատվության ժամանակն է։ Ցուցարարների նկատմամբ միշտ ուշ կիրառելու հանձնարարություն չկա, փոխոստիկանապետի պարզաբանում է։ Բոլոր անձնական դեպքերով անցնում է ծառայողական քննությունը իրականացում։ Ռուսելի հանդիպման մանրամասները Ալիև Պուտին զրույցում, Ադրբեջանի նախագահը զանգել է Ռուսաստանի ղեկավարին։ Հայաստանը տնտեսական կոլապսի չի ենթարկվել, 2021-ի ֆինանսական գլխավոր փաստաթղթի քննարկում խորհրդարանում։ Ռուսաստանի թիրախում Սևերոդոնեցկն է, Կիև-Մոսկվա բանակցությունների հույս չկա։ Եվ բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունն ավարտվեց, Հայաստանն ունի 1 ոսկե, 2 արծաթե և 1 բրոնզե մեդալ։ Եվ այսպես սահմանի կահավորման աշխատանքները բուրըն ընթացքի մեջ են, փոխնախարարը վստահեցրել է խորհրդարանում։ Ազգային ժողովում էին ուժային կառույցների ներկայացուցիչները, սկսվել են բյուջեի 2021 թվականի քննարկումները։ Ոստիկանության ղեկավարությունը վստահեցրել է, որ անդիմության ակցիաների ժամանակ միշտ ուշ կիրառելու հանձնարարություն չունեն։ Ազգային ժողովի նախագահն էլ այն կարծիքին է, որ անդիմությունը լեգիտիմության խնդիր ունի, իսկ երթերն ու ցույցերը վերածվել են մարդկանց նյարդայնացնելու գործողությունների։ Արցախի հարցի բանակցություններն ամեն պահի իրավիճակ են փոխում։ Խորհրդարանի խոսնակը կրկնում է իշխանության մոտեցումը. Արցախի բնակցությունն ունի իրավունքներ, իսկ կարգավիճակը պետք է բխեցնել այդ իրավունքներից։ 98 թվականից ի վեր Արցախի Ադրբեջանի կազմում լինելու, այսպես ասած, տեսական հավանականությունը եղել է բոլոր իշխանությունների օրակարգի մեջ, մադրիդյան սկզբունքները, ներողություն, մադրիդյան սկզբունքները, մեղրին Արցախով փոխարինելու սկզբունքները եւ այլ եւ այլ։ Փողոցային պայքարի դուրս եկած ընդդիմադիրներն իշխանությունից ակնկալում են լսել, որ Արցախն Ադրբեջանի կազմում չի լինելու։ Ալեն Սիմոնյանն այդպիսի պնդում չի անում, իր խոսքով բանակցողին ծանր կացության մեջ չդնելու համար։ Աննախադեպ բան է արվել այս իշխանության կողմից եւ արվում Արցախի համար։ Արցախը փրկում են ոչ թե կենտրոնով շրջապտույտներ անելով եւ սելֆիներ անելով, այլ Արցախը փրկում են գործով։ Դիմադրություն շարժումն ըստ իշխանության ելքերի փնտրտուքի մեջ է։ Երթերն ու ցույցերը վերածվել են խցանումների եւ մարդկանց նյարդայնացնելու գործողությունների։ Չնայած սրան, Սիմոնյանը խոստանում է, անդիմության քայլերին չեն միջամտելու։ Իրանք մնացել են իրենց պրիոմի տակ։ Մենք իրենց ցույլ ենք տալու, իրանք միջև վերջ մաշեցնեն իրենց բոլոր հնարավորությունները։ Չի բացառվում, որ ազգային ժողովի խորհուրդը քննարկի ընդդիմադիր պատգամավորներին մանդատի ձրկելու հարցը։ Չի կարելի երբ ուզենալ գալ նիստի, երբ ուզենալ չգալ, առավել եւս որ կոնկրետ նշված պատգամավորները, որը մամուլում տեղեր գտել, արդեն վաղուց անցել են թույլատրելի սահման։ Անդիմության արձագանքում է նաև պաշտպանության փոխնախարարը, ինչու սահմանները պաչաճ կահավորված չեն։ Երկրորդ մինչև 18 թվականը երել է իշխանություն, եւ երբ որ դուք հիմա YouTube-ում թերթեք մինչև 18 թվականը, կտեսնեք, որ իրենք գովասանքի խոսքերին ասում անվադովեր հանձնողներին, եթե իրապես եւ փաստաբանի եւ Ֆրանսիայի հրապարակում պայքարող մեր քաղաքացիներին, ուզում եմ իրականում հայրենիքը եւ ոչ թե քննադատելը գործող իշխանությանը հավաստի ասում եմ, որ օր ու գիշեր կատարվում է հնարավորինս, որպեսզի արագ կերպով լուծվեն բոլոր դեպքերը։ Բանակը հասարակության հայելին է, Արման Սարգսյանն ասում է արձանագրվող բոլոր դեպքերը, այդ թվում ողբերգական արժանանում են գնահատականի։ Ամեն օր չենք ունենում զոհեր, հետ պատերազմյան շրջանում դեպքերի որոշակի այսպես կարծես թե անընդհատությունը նկատվել։ Ցույցերի երթերի պատճառով ոստիկանությունն ուժեղացված հսկողություն է իրականացնում մայրաքաղաքում, նաև մարզերից են ներգրավում հավելյալ ուժեր։ Բռնություն կիրառելու պնդումների հետ փոխոստիկանապետ Մովսիսյանը համաձայն չէ։ Ես չեմ կարծում, որ այնտեղ կարող են ինչ-որ ոստիկաններ անցնել իրանց, այսպես ասած, պարտականությունների չափը եւ համաչափ ուժ կիրառեն, բայց բոլոր, ասում եմ, դեպքերով
անցնում է ծառայողական քննությունը իրականացում եւ մեղավորները եթե լինեն եւ այդպեսի եթե հանգարս հայտնաբերվեն այդ ընթացքում կպատժվեն Դիտարկմանը թե Բիրտուժի թիրախում նաև անչափահաս է եղել, թող ոստիկանապետն արձագանքում է, ակտիվիստ պատանին որևէ լուրջ վնասվածք չի ստացել։ Անչափահասը ինչ գործ ունի այդտեղ։ Մայիսին ոստիկանները մոտ 2.5 միլիարդ դրամի պարգևավճար են ստացել փոխոստիկանապետի խոսքով ոչ ցույց ցրելու համար։ Պարգևավճարներից օգտվել են ոստիկանության բոլոր աշխատողներ նախտիր։ Արտակարգ իրավիճակների նախարարը արտաքին քաղաքական հարցերի չի պատասխանում։ Ասում է Արցախի հարցում կառավարության դիրքորոշումը նաև համարում է իրենը։ Նախկին նախարար Անդրանիկ Փիլոյանի կալանավորմանն էլ գնահատական չի տալիս։ Առհասարակ մեր քաղաքական թիմի որդեգրած մոտեցումն է, որ անկախ անձից, անկախ անցած ճանապարհից եւ այլն, եթե կա արարք, ապա այն պետք է արժանանա համապատասխան գնահատականի։ Արմեն Փամբուխչյանը անդրադառնալով շրջանառվող խոսակցություններին հայտարարեց. Արտակարգ իրավիճակների նախարարությունում երկիշխանություն լինել չի կարող։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Դիմադրություն շարժումը շարունակել է ակցիաները պետական հաստատությունների մոտ, բայց շենքերն արգելափակելու փորձեր չի արել։ Ընդդիմադիրները գլխավոր դատախազությունից փորձել են պարզել ցուցարարների հանդեպ ուժ կիրառած ոստիկանների նկատմամբ քրեական գործ հարուցվել է թե ոչ։ Պատասխան չստանալուց հետո գնացել են ԱԳՆ, սակայն ներս մտնել և պաշտոնյաներին հանդիպել չի հաջողվել։ Ակտիվիստները նաև այցելել են Մայր բուխ պահանջել խորհրդի նիստ անցկացնել։ Առաջին ուղությունը Ֆրանսիայի հրապարակից գլխավոր դատախազություն։ Ընդդիմադիրները պատասխան են պահանջում ցուցարարների նկատմամբ բռնություն գործադրած բերետավորների նկատմամբ քրական գործեր հարուցվել են թե ոչ։ Դատախազությունից ակնկալում ենք, որ այսօրվա մեջ թող հայտարարություն տարածեն երեքվա դեպքերի վերաբերյալ։ Քանի քրական գործ են հարուցել, քանի ոստիկանի մեղադրանք են առաջադրել։ Ոստիկանության գործողությունների մասին արձագանք դատախազությունից չկա, իսկ քնչական կոմիտեն հաղորդում է, որ նախորդային ցուցարարներն են ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրել։ 10-ից ավելի ոստիկան ստացել է մարմնական վնասվածք, 8 ակտիվիստ ձերբակալված է։ Ակցիան շարունակվում է արտաքին գործերի նախարարության դիմաց։ Ցուցարարներին դիմավորում են ոստիկանության զորքերը վահաններով։ Ընդդիմադիրները ցանկանում են հանդիպել նախարարների հետ։ Անհրաժեշտության դեպքում շենքը կշրջափակեն, բայց ոչ այսօր։ Հիմա նաև անձնական պատասխանատվության ժամանակն է, և մենք այս օրերի ընթացքում հաթակ պետք է պարզենք ու յուրաքանչյուրի բերանից լսենք Պատգամավորները բանակցում են ոստիկանների հետ նախարարությունների շենք մտնելու համար։ Լիլիթ Գալստյանը զանգահարում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարին։ Պարոն Դումանյանը, ես կարծում եմ, խուսափեցինք պատգամավորի հետ հանդիպելուց, անմիջապես փոխվեց ռեժիմը, ասելով, որ ինքը այս պահին զբաղված է։ Ըստ Լևոն Քոչարյանի, ոստիկանների թիվն ու ուժը ուղիղ համեմատական են վարչապետի վախերի հետ։ Նախ իրանց մտքին այն ինչ կա, իրանց Թուրքիայի ու Ադրբեջանի մտքին մեծ հաշվով նույն բանն է, դրա համար եք մենք դուրս եկել պայքարի։ Իսկ մեր մասով, փողոցի մասով, իրանց մտքին այն է, որ ամեն ձև փորձեն իրանց այդ դավաճանական ծրագիրը առաջ տանեն, ու մենք էլ փորձում ենք կանխենք, ու անկեղծ ես էլ եմ այն համոզմանը, որ եթե մենք, գոնե այս ընթացքում արդեն ինչ-որ բանը ստորագրված կներ, հիմա փորձում ենք ամեն ձև պայքարենք, դրա դեմն առնենք։ Նախարարությունների շենքում բախումներ չեղան, հանդիպումներ եւս։ Արձանագրում ենք, որ այս շենքում գտնվող նախարարությունների ղեկավարները վախենում, խուսափում եւ թախտում են պատգամավորների հետ հանդիպումից։ Եթե պետական շենքերում չեն ընդունում, կարան գնանք իրաց տները, դու ես զորքերը հավաքեր իրաց տան դիմաց։ Երթը շարունակվում է այլ ուղությամբ։ Դիմադրության աջակիցները կարճ ժամանակով կանգ են առնում ռադիոտան մոտ, որը եւս ոստիկանական ուժ է խսկողության տակ է։ Հանգիստ եղեք, մենք այդպես նպատակ չունենք Նիկոլի արածը կրկնելու, ոչ էլ շենք մտնելու։ Երթը կանգ է առնում նաեւ Երևանի պետական համալսարանի մոտ բանակցություններից հետո ոստիկանները մուտքը բացում են, պատգամավորները ռեկտորից պահանջում են խորհրդի նիստ անցկացնել։ Եթե ասենք մի րոպե ընթացքում կարանք մտնենք, ուղղակի դա չի եղել մեր նպատակը, դրա համար չենք մտնում, որտեղ անդատ ասում բախի չմտա,
չենք եկի համաստանը գրավելու, մեր պահանջը փոխանցելու, թե չէ Նիկոլությունը անելու հարց չունենք, էլ ռեկտորը տեղում չէ։ Ակնհայտ է, որ ինքը իր աշխատասենյակում փակված էր, ուղղակի չուզեց հանդիպի, չուզեց իր քաղաքացիական դիտորոշումը հայտնել։ Հաջորդ կանգառը տնտեսագիտական համալսարանն է, այստեղ ևս մուտքերը փակված են։ Ընդդիմադիրները վերադառնում են Ֆրանսիայի հրապարակ, այս ընթացքում որևէ ցուցարար բերման չի ենթարկվում։ Էստեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։ Ալիևը զանգել է Պուտինին ու պատմել Բրյուսելում երակող բանակցության մանրամասները ռուսական կողմի հաղորդմամբ քննարկվել է պայմանավորվածությունների ընթացքը ընդգծվել տարածաշրջանում խաղաղ կյանքի հաստատման, կայունության ամրապնդման, տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման կոնկրետ խնդիրների լուծումը։ Ի տարբերություն նախորդ ապրիլի 9-ի հեռախոսազանգի, այս անգամ Կրեմլի հաղորդագրության տեքստում երակող պայմանավորվածությունների դիմաց բացակայում է Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը։ Շարունակենք, այս տարվա առաջին երամսյակի տվյալով գրանցվել է 8.6% տնտեսական աճ, իսկ 4 ամսվա տվյալով 9.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Բյուջեի կատարողականի քննարկման ժամանակ վարչապետն ասել է, որ լավատեսության ֆոնը պայմանավորված է ուղևորահոսքերի ակտիվությամբ։ Փաշինյանն ասել է, որ իհեճուկս ռազմա և աշխարհաքաղաքական ներքաղաքական իրավիճակին Հայաստանը տնտեսական կոլապս չի ունեցել։ Ավելին, պետ բյուջեից են վճարվել նաև արցախցիների կոմունալ ծախսերը, պետական ոլորտի աշխատավարձերը, առողջապահության ծախսերը։ Վարչապետի խոսքով Արցախում աճել է նաև կենսաթոշակներն ու նպաստները։ Ետ պատերազմական շրջանում Արցախի բյուջեն պատմական, Արցախը երբեք ավելի մեծ բյուջե չի ունեցել, եւ Հայաստանի Հանրապետությունը երբեք ավելի մեծ ծավալով Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Այսինքն Հայաստանի Հանրապետության աջակցությունը 2021 թվականին Արցախին աճել է 122% կամ 70 միլիարդ դրամով, իսկ Արցախի բյուջեն ընդհանուր առմամբ աճել է 48% կամ 45 միլիարդ դրամով։ 2021 թվականի Արցախի բյուջեի 73%-ը վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Սպորտի մասին բրոնզկամարտի Հայաստանի հավաքականը Եվրոպայի առաջնությունն ավարտել է 1 ոսկե, 2 արծաթե և 1 բրոնզե մեդալով։ Եվրոպայի չեմպիոն է դարձել Հովանես Բաչկովը, Արթուր Բազեյան ու Ռաֆայել Հովանիսյանը նվաճել են արծաթե մեդալ, իսկ Նարեկ Մանասյանն արժանացել է բրոնզե պարգևի։ Մեդալային նվաճումներից բացի Երևանյան առաջնությունն առանձնացել է նաև բարձր մակարդակի կազմակերպվածությամբ։ Ըստ մասնագետների մրցաշարը լավագույններից էր մարզաձևի պատմության մեջ։ Բրոնզկամարտի Եվրոպայի 44-րդ առաջնությունն արդեն պատմություն է, մրցաշարին մասնակցող 39 երկրի ներկայացուցիչներից եզրափակիչում մասնակից ունի միայն 12-ը։ Հայաստանից ոսկե մեդալի համար պայքարում է 3 բրոնզկամարտիկ, մրցելույթներին հետևում է նաև ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Առաջինը ռինգ է դուրս գալիս 57 կիլոգրամ քաշային, մինչև 23 տարեկանների Եվրոպայի չեմպիոն Արթուր Բազեյանը, մրցակիցը Բելգիան ներկայացնող Վասիլ Ուստրոյնն է։ Մենամարտի սկիզբը հետախուզական է, մեր մարզիկն ավելի շուտ է հասկանում մրցակցի թույլ կողմերն ու անմիջապես նետվում գրոհի։ Առաջին ռաունդում 4-1, իսկ երկրորդում 3-2 հաշվով հաղթում է Բազեյանը։ Երրորդում մրցավարները որոշում են հաղթանակը շնորել բելգիացի բրոնզկամարտիկին, սա իհարկե դալիճում ոչ ոք չէր կանխատեսել։ Այնուհետև մարզահամերգային համալիրը դիմավորում է հայկական բրոնզկամարտի ամենատիտղոսակիր բրոնզկամարտիկին Հովանես Բաչկովին, որին փորձում է դիմակայել ֆրանսիացի Լոունես Ամրաուին։ Ֆրանսիացուն ընդամենը 1 ռաունդ է հաջողում, քիչ թե շատ դիմակայել Բաչկովին։ Երկրորդ ռաունդից սկսած հայ մարզիկի առավելությունը այնքան մեծ էր, որ Ամրաուին պարզապես փախնում էր ռինգում։ Երրորդ ռաունդում Բաչկովի թնդանոթային հարվածաշարը մրցակցին ենթարկում է նոկդաունի։ Մրցավարներին ոչինչ չէր մնում անել, քան արցանագրել հայ մարզիկի փառահեղ հաղթանակը։ Գյումրեցի բրոնզկամարտիկը երրորդ անգամ է դառնում Եվրոպայի չեմպիոն։
Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր աջակցեցին, որովհետև ես հաղթանակ առանց նրանց աջակցության հնարավոր է չլիներ։ Նախ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլոր լրագրողներիդ, որ այս ամեն ինչ ես հաղթանակը հասանելի եք դարձնում բոլորին։ Շնորհակալություն եմ հայտնում ես ինձ, քանի որ հսկայական աշխատանք եմ իրոք կատարել, այդ մենակ ես գիտեմ ու ուզում եմ այդքան այսօր սահմանը փակվին։ Այնուհետև ռինգը 86 կիլոգրամ քաշային Ռաֆայել Հովանիսյանինն էր, որը Եվրոպայի առաջնության հայտնությունն էր։ Եզրափակիչ տանող ճանապարհին նա հաղթել էր նույնիսկ Եվրոպայի առաջին համարին, ու թեև եզրափակիչում մրցավարներն առավելությունը շնորհեցին մրցակցին, բայց Հովանիսյանը տղամարդկային մենամարտ անցկացրեց և վստահ կարող ենք ասել, որ նա հաջորդի վարձաթը փոխարինելու է ոսկով։ Ինձ թվում է արեցի ամենան, ես այսքան ժամանակ մասնակցել եմ Եվրոպայի աշխարհաշնություններին, միշտ դուրս եմ մնացել մուտք դեպի կիսաեզրափակիչ, առաջին մեդալը ծուջ ճիշտ եք։ Չեմ սահմանափակվելու սրա վրա, միշտ լինելու ավելին եմ, միշտ ու միշտ։ Եվրոպայի առաջնությունում Հայաստանի հավաքականից մեկ մեդալ են նվաճեց Նարեկ Մանասյանը, 92 կիլոգրամ քաշային բրոնզկամարտիկն արժանացավ բրոնզե մեդալի։ Ուրախ եմ, որ գրավեցի 3-րդ տեղը, լավ մենամարտներ անցկացրեցի, ես ամեն ինչ կանեմ, որ ավելին հասնեմ։ 4 մեդալ մեկ երբեք չեք ունեցել Եվրոպայի առաջնության, իհարկե տղերքը լավ նախապատրաստական փուլ են անցել։ Ես գոհ եմ, գիտեք, համարյա բոլոր տղաներից, սա մեր ամեն ինչը, իհարկե ես պլանավորել եմ 3-5 մեդալ, որից 2-ը պետք է ոսկի լիներ, ցավոք սա թե կար որոշ բաներ, որ երևի դուք ձեր աչքով տեսաք, չի ստացվեց կամ տարբեր պատճառներով չեղավ։ Հավականը պետք է աշխատի, զարգացնի իր հանրապետությունը, երևի ավելի ուշադրություն շատ պետք է դարձնենք ուժային աշխատանքի վրա։ Բրոնզկամարտի Եվրոպայի առաջնությունն ավարտված է։ 8 օր շարունակ մենք ապրեցինք բրոնզկամարտով, վայելեցինք հայ մարզիկների հաղթանակներն ու նվաճեցինք 4 մեդալ, որից մեկը ամենաբարձր հարգի։ Եվրոպական հաջորդ ստուգատեսն արդեն նախաօլիմպիական է լինելու։ Մենք պայքարելու ենք ոչ միայն Եվրոպայի առաջնության մեդալների, այլև օլիմպիական խաղերի ուղեգրերի համար։ Արամ Մանուկյան, Վեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Աշտարակցի վարպետ Վահանը մեծ փորձություններից հետո գլխավերևում վերջապես տանի քունի, տան շինարարությունը վաղուց էր սկսել, ավարտին հասցնել չէր ստացվում։ Գործը գլուխ եկավ միայն Viva MTS-ի ու Fuller-ի միջամտությունից հետո։ Ներսիսյաններն արդեն նորամուտ են տոնում։ Ընտանիքի անդամներից երկուսի կյանքը փրկելու համար տունը վաճառելու պարտադրված քայլ, վագոն տնակային իրականություն, գլխավերևում տանի կառուցելու համար ներդրված անօգուտ ջանքեր եւ 44 օրյա պատերազմում գլխի ու ողնաշարի հատվածներում վիրավորում ստացած զավակ։ Ներսիսյանների կյանքի ոդիսականն է, որն արդեն անցյալում է։ Տարիներ առաջ սկսած շինարարությունն ավարտել են Viva MTS-ի եւ Fuller տնաշինական կենտրոնի աջակցությամբ։ Կանգնած ենք նախկինում մեր բնակելի տարածքում, որտեղ գտնվել էր տնակ դոմիկը, որը մի 10 օր առաջ հետ վերադարձրինք տիրոջը։ Այս տարածքը հիմա նախատեսել ենք, որպեսի ամուսինս կոմսարքի, ուզում ենք զբաղվենք անասնապուծությունով, որը եկամուտ կբերի մեր ընտանիքին ու չենք զլանում հաստատ։ Տան մեծ մասն իր ձեռքով կառուցել է հայրը, արհեստավոր Վահանը։ Ներսիսյանների հետ գործընկերների նախորդ հանդիպումը ամիսներ առաջ էր շինարարության ընթացքում։ Հիմա նրանք նորից աշտարակում են, արդեն նորամուտի առիթով։ Հաճելի է տեսնել, որ տունն էլ իր հերթին է ապակինում նախկին զինվորականին։ Եվ այսօր դրա արդյունքները շատ շոշափելի են իրականում։ Եվ համոզում ենք մեկ անգամ եւս, որ միայն նյութական արժեք չէ, որ մենք տալիս ենք ընտանիքներին։ Սիրում ենք ասել, մենք կառուցում ենք ավելին քան տներ։ Այս ամեն ինչի հիմքում կա միասնությունը, համախմբվածությունը եւ հատկապես կամավորության հիմունքների վրա ձեռք մեկնելը, աշխատելը առանց ակնկալիքների, առանց դիմացինից ինչ-որ մի բան ուզելու։ Եվ եթե մենք բոլորս այսպես մտածենք եւ տարիների ընթացքում դա մեր ինտակիդակցության մեջ նստի, կարծում եմ, որ ցանկացած ծրագիր անկախ նրանից, թե ինչքան բարդ է եւ դժվարը, ինքը կյանքի կկոչվի եւ իրականություն կդառնա։ Բնակարանաշինության ծրագրի տասնամյա գործընկերները վերականգնելու են համավարակի պատճառով ընդհատված կամավորական աշխատանքները։ Դրանք կարևոր են ոչ միայն ընտանիքներին աջակցելու, այլև հասարակության մեջ խնդիրները միասնաբար լուծելու գաղափարը ամրապնդելու համար։ Անի Օհանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Եվ թողարկման վերջում սպասվող ջրանջատման մասին։
Veolia ջուր ընկերությունը տեղեկացնում է հաճախորդներին եւ սպառողներին, որ պլանային աշխատանքներով պայմանավորված հունիսի 1-ին ժամը 10-ից մինչեւ հունիսի 2-ը ժամը 10-ը կդադարեցվի Երևանի նոր-նոր վարչական շրջանի առաջին եւ երկրորդ զանգվածների ջրամատակարարումը։ Հունիսի 1-ին ժամը 10-ից 22-ն էլ կդադարեցվի Երևանի կենտրոն վարչական շրջանի Իսահակյան, Կորյունի, Աղայան, Թամանյան, Բայրոնի, Մոսկովյան, Պետրոսյան, Քոչարի փողոցների Սայատնովայի 1-ից 40, Խանջյան 37, 39, 43, 47-ի 1, Թումանյան 10-ը, 12, 13, 28-ի 20, 34-ից 41, Հանրապետության 82, Սարյան 1, Տերյան 42-ից 91, Աբովյան 11-ից 62, Նալբանդյան 23-ից 59, 102-ից 110, Մաշտոցի 37-ից 60, Սարմենի 1-ից 10, Տերյան 105-ի 1, Բաղրամյան 1-ից 3 համարների, Մոսկովյան փողոցի անցողու, Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության եւ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքան է Էպիկենտրոնի հիմնական թողարկումներ, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։